ենք, մայրիկ է պատրաստել շոկոլադ խավա։ Հիմա մենք ուտենք։ Փորձում ենք։ Փորձում ենք ու ուտենք։ Հիմա ձեր արձագանքին նայենք։ Իհարկե դեռ տաք ա, չի սառել։ Մամա։ Իսկի ավելի լավ, քան սովորականը։ Հա, իսկ դու գիտես ինչու ավելի А լավ։ почему не молочный только он? Да։ Молочный կարանք հաջորդ անգամ молочный էլ պատրաստենք։ Ես Вкуснее даже, чем. Գիտես սա ինչու եմ ավելացրել, Միքայել։ Այս հալվան պատրաստված է սիսեռի ալյուրից։ Шоколадная такая. Ահա, իմ սիսեռի ալյուրով ես որոշել եմ հալվա պատրաստել, բայց կխառնեմ, կեսը կանեմ սովորական ալյուր, կեսը սիսեռի ալյուր։ Հիմա այս ալյուրը պետք է բովենք 7 րոպե, մինչև ալյուրը իր գույնը փոխի։ Ինձ մոտ արդեն բովեց, հիմա ես ավելացնում եմ վանիլ, դարչին, հիլ, ամեն ինչից մի փոքր։ Եվ հիմա ավելացնենք, ինչպես պատրաստում ենք սովորական հալվան, ալյուրով ավելացնելու ենք հիմա շաքարի փոշին և յուղը։ Ավելացնում ենք շաքարի փոշին։ Դե այստեղ քաղցրությունը ըստ ամեն մեկի քիմքի։ Մարդ կա քաղցր է սիրում, մարդ կա նորմալ։ Անգամ այստեղ կարելի էր կակաո ավելացնել, շոկոլադե հալվա պատրաստել, չէ, և ավելացնեմ, տեսնեմ։ Ավելացրեցինք նաև հարած յուղը։ Հիմա այս աչքաչափով ավելացրել եմ, եթե պետք լինի, ելի կավելացնեմ։ Կհալվի, կդառնա ընդհանուր մասը և կտեղափոխեմ։ Արդեն կրակը անջատած է ուղղակի, տաք ալյուրի մեջ պետք է հալվի։ Դե ինչպես և ասում էի, ես անգամ ուզում եմ կակաոյով անեմ, հիմա կակաոն կավելացնեմ։ Քանի որ մեր տան երեխեքը ամեն ինչ սիրում են շոկոլադը, այս անգամ մեր հալվան կլինի շոկոլադը։ Եկ կամաց կտրի։ Կամաց, ճիշտ ես ասում։ Արագ մի արա, մամ։ Տես կոնֆետներ ենք ստացել, Միքայել։ Համեղ և Բայց չգիտեմ, կարելի է հիմա կերել։ Ուտել։ Ուտել։ Почему կերել չի։ Կերել չի, ուտել է։ Մի փոքր սառի ու կարող ես ուտել։ Այս հալվան պատրաստված է սիսեռի ալյուրից։ Я думаю, шоколадом. Шоколадом тоже. Какао. Ոնց է ձեզ դուր եկավ։ Мне շատ։ Но ванильный был вкуснее. Не, Միկ։ Մի համար շոկոլադը ամեն ինչ համով է։ Но она еще калорийней. Հա, կալորին է։ Намного калорийнее, чем ваниль. Բայց համը դուրդ եկավ։ Իհարկե դեռևս չի սառել։ Я такой голодный. Սառած ոսկի ավելի համով է։ Սառած ավելի համ։